Նիկոլը ուշադրություն ֆոկուսացրեց դրա վրա, ասեց ես եմ ասել, որովհետև Արցախի հետ կապված, այսինքն ուշադրություն բևեռեց նրա վրա, որ այս հարցերը, ցեղասպանության հարցերը, Արցախի հարցը, այլևս պետական քաղաքականություն այսպիսին է, որ չպետք է այս մասին խոսել, որ Արցախի մասին խոսելը, ուրեմն պատերազմի մասին խոսել է, հա, իսկ ինքը խաղաղությունն է, գիտես։ Եվ դրա համար ցինիզմ կա այստեղ որոշակի, բայց որոշակի նաև ինքնավստահություն կա, ես չգիտեմ այդ հիմքը որտեղից է այդ ինքնավստահության, ինքնավստահություն կա, որ ինքը հաջողելու է այս խնդիրը առաջ տանել։ Կրկնեմ, սա արվում է նախընտրական շրջան։ Դե Նիկոլ Փաշինյանի հիմնական այսպես հատկանիշներից մեկն էլ այդ ինքնավստահությունն է, որը որ նաև այն դեպքերում են շատ կներեք այն թղթախաղ խաղացողների լեզվով ասած բլեֆ անել է նաև, որ մարդկանց թվում է թե ինքը հենա շատ ուժեղ դիրքեր ունի, հետո կարող է պարզի, որ հեչ էլ ուժեղ դիրքեր չուներ։